ինքն ավելի զորավորական ես աշխարհինը։ Հալելույա Տեր։ Շնորհակալ ենք հաղթական կյանքի համար։ Շնորհակալ ենք քո զորության ներգործության համար։ Շնորհակալ ենք փառավոր ճող շարունակության համար։ Շնորհակալ ենք նախասահմանության համար, որով ես կանչել ես։ Շնորհակալ ենք Տեր, երկրպագում ենք ու փառավանում ենք քեզ։ Մեծարում ենք ու պաշտում ենք քեզ Տեր, հալելույա։ Բացում ենք մեր սիրտը, մեր միտքը, մեր հոգին, մեր հոգևոր հասկացողությունը, որ այսօր ստանանք հայտնություն երկնքից։ Օ՜, Տեր Աստված, երկնքի թագավորության խորհուրդները բացիր մեր համար, քո խոսքի համաձայնտեր, և տար մեզ քո հոգևոր չափանիշների մեջ, Հիսուս Քրիստոսի զորավորանքով, որ մենք տեսնենք չերևացած բաները, և չեղածները կոչենք եղածի մեզ, ու քայլենք հավատքով Հիսուս Քրիստոսի զորավոր ու փառավոր անունով։ Եվ բոլորն ասեցին Ամեն, ամեն, ալելույա։ Եկեք տան փառք Աստծուն, բուրը ծափայությունը, ալելույա։ Հիսուս փառք է, մեր ակնկալությունները քեզնից է, ալելույա։ Մեր ապավինությունը քո վրա է, ամբողջապես, ալելույա։ Օրհնյալ մեր Տերը, ամեն, օրհնիր քո կողքին, օրհնիր քո կողքին, ուղղակի ասա նրան մարգարեական խոսք։ Ուստի Սուրբ Եղբայրների երկնավոր կոչումի մասնակիցներ, նայեցեք մեր դավանության առաքյալին և քահանայապետին, Հիսուս Քրիստոսին, որ հավատարիմ է նրա տան մեջ, ինչպես դրեց, ինչպես Մովսեսն է նրա բոլոր տան մեջ, միչև Մովսեսին գալ եք եկեք, ինչ ասում, երկնային կոչումի մասնակիցներ, Սուրբ Եղբայրներ, ինչ անեք, նայեցեք, նայեցեք, այստեղ մտի կարեք, հետևեք, ամեն, ուշադրություն դարձեք, նայեցեք, հետևեք, ում մեր դավանության առաքյալին և քահանայապետին, սա շատ կարևոր է, 12-րդ գլխում ես մի քիչ այլ ձևով ես մասին խոսումը, ասում է, մեր հավատքի կատարողին և առաջնորդին, Հիսուսի մասին էլ ասում է, հետևենք, մեր հավատքի կատարողին և առաջնորդին, ստեղ ասում մեր դավանության առաքյալին և քահանայապետին, ինչ է դավանություն, եկեք սա պարզենք, հա, շատերը չեն հասկանում ինչ է դավանություն, մենք երբ որ խոսում ենք, մենք խոսում ենք այն ինչ որ մտածում ենք, ամեն, բայց դավանությունը տարբերվում է մեր մտքի արգասիքից, դավանություն նշանակում է ասել այն ինչ-որ մեկը ասել է, ասել մի բան, որը ասել է ինչ-որ մեկը, այսինքն կրկնել, դու ինձ ես թե չէ, դավանել նշանակում է դավանել, իսպավիդած, չէ, իսպավիդանի, դավանել նշանակում է ասել մի բան, որը ասել է ինչ-որ մեկը, և ասում է, մտիկ տանք մեր դավանության առաքյալին և քահանայապետին, և քիչ առաջ ասեցինք, դրա համար ես սկզբից եկա, այս վերջերում Աստված խոսեց մեր հետ ինչպես իրա որդու միջոցով, ամեն որդին մեզ հայտնեց ճշմարտությունը, նրանով ինչ-որ ասեց և նրանով ինչ-որ արեց, և դավանություն նշանակում է ասել այն ինչ-որ Տերը արելա և այն ինչ-որ Տերը ասելա, դու ինձ ես թե չէ, մտիկ տանք, հետևենք մեր դավանության առաքյալին և քահանայապետին, Հիսուսին, ինչ որ Հիսուսն արել է, և սա հավատքը, այստեղից են սկսում հավատքը, ժողովուրդ, սա հավատքը, որովհետև մենք հավատքի սկզբունքի մասին սովորել ենք, հավատացի, դրա համար էլ խոսեցի, մենք էլ հավատում ենք, դրա համար էլ խոսում ենք, Պողոս առաքյալը Կորինթացիների խոսում ասում, ամեն, Ռոմեացիների 10-րդ գլխում հավատքի սկզբունքը բացում ամեն Պողոս առաքյալը ասում է, և հավատքով եղած արդարությունը սա է, Ռոմեացիների 10:6-7 խոսքերում է, սա է, հավատքով եղած, մոտիկ է քեզ խոսքը, որ խոսքը, հավատքի խոսքը, քո բերանում է և քո սրտում է, որովհետև, եթե Հիսուսին բերանովը Տեր դավանես, և սրտումդ ինչ անես, դավանես, իսպավիդայց, դավանես, ամեն, այսինքն ասես այն ինչ-որ ասված է արդեն, և սրտումդ հավատաս, որ ասված նրան մեռելներից հարություն տվեց, հիմա եկեք պարզենք, ինչ պետի դավանենք մենք,
սրտումդ հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց եւ դավանեց։ Ինչ? Ինչ դավանե։ Որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց։ Ամեն։ Եվ Հիսուսին Տեր դավանես։ Խոստովանես, ասես, որ Հիսուսը իմ Տերն է, իմ Տերն է նա։ Ես նրան ընդունում եմ իմ Տերը, որտեղ համարում եմ, որ նա իմ մեղքերի համար մեռավ եւ ինձ արդարացնելու համար հարություն առավ։ Ամեն։ Ասում եմ, կփրկվես։ Կփրկվես։ Հավատքը արտահայտվում է ինչպես խոսելով, դավանանքի միջոցով։ Եվ Հիսուսը այստեղ ասում է՝ մտիկ տանք մեր հավատքի առաքյալին եւ քահանային։ Այստեղ շատ կարեւոր նկատառում եմ ուզում ասեմ, ասես, փագաբեցերի մեջ։ Ժողովուրդ, ուշադրություն դարձրեք, ինչ եք խոսում։ Մենք իրավունք չունենք ինչ պատահի խոսենք։ Մենք կանչված չենք ինչ պատահի խոսենք։ Եբրայերենի թղթի հեղինակը մեզ ուղիղ ուղերձ է տալիս։ Նայենք, մտիկ տանք, հետևենք, դավանենք, խոսենք այն, ինչ որ մեր քահանայապետն է խոսում։ Այն, ինչ որ մեր առաքյալն է, մեր դավանության առաքյալն է, արել խոսում եւ ասում է, որ խոսենք։ Ամեն։ Մատթեոս 12-րդ գլխի 34-37 խոսքում շատ խիստ խոսք ադրված։ Ասում է. Քո բերանից դուրս եկած խոսքերով կարդարանաս եւ քո բերանից դուրս եկած խոսքերով կդատապարտվես։ Եվ սա հոգեոր սկզբունք է, որովհետեւ խոսքը զորություն ունի, խոսքը իշխանություն ունի, որովհետեւ խոսքը հայերենում խոսք բառը նույնն է, ոնց որ հրեաների մոտ։ Հիշու՞մ եք ինչ ասել, սկզբում էր բանը եւ բանը Աստծո մոտ էր եւ բանը Աստված էր, չէ՞։ Ու այդ բանը մենք ռուսերենում կարդում ենք «մնացյալի բլը սլովը»։ Մենք գիտենք, որ դա խոսքին ավերաբերում։ Այ հրեաների մոտ էլ, երբ որ գրված է բան, դա նաեւ խոսքն է։ Այսինքն բանը եւ խոսքը նույն իմաստ ունեն։ Ինչա բան, մենք օգտագործում ենք, չէ՞։ Մի հատ այն բանը կտաս ինձ։ Մենք ենք դա օգտագործում։ Մենք էլ հրեաներն օգտագործում ենք բառը։ Ուրիշ ես չգիտեմ, որ ուրիշ կարող է կա, բայց ամեն դեպքում հայերենում բան բառը դա իրա նշանակում, որը նաև խոսք է նշանակում։ Այս բանը, այն բանը։ Ամեն։ Այսինքն խոսքը ուղղակի տարերի կապակցություն չի, խոսքը իրա։ Եվ երբ որ դու խոսում ես, դու արարում ես։ Աստված ասեց, թող լույս լինի եւ եղավ։ Եվ ասում է, քո բերանից դուրս եկած խոսքերով կարդարանաս եւ քո բերանից դուրս եկած խոսքերով կդատապարտես, որտեղ մահ եւ կյանքը լեզվի ձեռքին է։ Դրանը շատ կարեւոր է, մենք ինչ ենք խոսում։ Որովհետեւ երբ որ մենք խոսում ենք, մենք արարում ենք։ Ամեն։ Եվ Եբրայերենի թղթի հեղինակն ասում է, նայենք, մտիկ տանք մեր դավանության առաքյալի եւ քահանայապետի Հիսուսին, որ հավատարիմ էր տան մեջ, ինչպես Մովսեսը, բայց տեսեք ինչ ասում։ Սակայն երրորդ խոսքում Մովսեսը, նա Մովսեսից այնքան ավելի արժանացավ։ Հիմա տեսեք, քիչ առաջ առաջի գլխում համեմատում էր հրեշտակների հետ եւ ասեց, որ հրեշտակներին ոչ մեկին չասեց, որ դու որդին ես, չէ՞։ Հրեշտակները սպասավորը հոգիներ էին, բայց նա որդի է։ Հիմա նա հավատարիմ էր տան մեջ, ինչպես Մովսեսն էլ հավատարիմ էր տան մեջ, բայց մի հատ կարևոր բայց կա, ժողովուրդ, շատ կարևոր բայց կա։ Մովսեսն էլ էր տան մեջ հավատարիմ, գիտեք, Եհովայի վկաների ուսմունքը խի է, ոչ քրիստոնեական ուսմունք, որովհետև ճիշտ ուսմունք չի, որովհետև Եհովայի վկաները Հիսուսին համեմատում են եւ ասում են, եւ Ղուրանն էլ այդպես, մահմեդականներն էլ են, Հիսուսին համեմատում են Աստծո մարդկանցից մեկը, ոնց որ Աբրահամը, ոնց որ Մովսեսը, ոնց որ, չէ, բայց Հիսուսը ասում է, նա այնքան ավելի եղավ հրեշտակներից, որի ավելի ամեծ անուն ձեռք բերեց, որդի, հրեշտակներից ոչ մեկին որդի չասվեց։ Եվ հիմա Մովսեսին նայենք, ասում է, բայց այնքան ավելի եղավ, ավելի փառքի արժանացավ Մովսեսից, որքան ավելի պատիվ կունենա տունը, շինողը, քան թե տունը, քանի որ ամեն տուն մեկից է շինվում, բայց նա, որ ամեն բաները արավ, Աստված է։
Եվ հիրավի Մովսեսը նրա ամբողջ տան մեջ հավատարիմ էր ծառայի պես։ Ամեն։ Բայց Հիսուսը, 5-րդ խոսքը, բայց Քրիստոսը որդու պես իր տան վրա, որի տունը մենք ենք, միայն թե այն համարձակությունը և հույսի պարծանքը մինչև վերջ հաստատ բռնենք։ Ես ուզում եմ ընդգծեմ այս 6-րդ խոսքը, որ սրա վրա նկատառում ունենանք, կանգնենք սրա վրա։ Մովսեսն էլ, Մովսեսը, հիշում եք Մովսեսի մասին ինչ արձակագրված ու դուք, նրա նման հեզ մարդ չկար, ամեն։ Եվ հիշում եք այլակերպության լեռան վրա Հիսուսին երկնքից հայտնվողներից մեկը Մովսեսն էր, Մովսեսն ու Եղիան եկան, և Հիսուսի հետ ինչ-որ բան էին խոսում նրա մահվան մասին, գալիքի մասին, և այդ երևույթը այնքան ապշեցուցիչ, այնքան գրավիչ, այնքան զորավոր էր, որ Պետրոսը, Հովհաննեսը, Հակոբուսն ասին, «Տեր, երեք խրճիթ սարքենք»։ Պետրոսը տեղելի բլթացրեց, սենց ասաց, «Երեք խրճիթ սարքենք, մեկը քո, մեկը Մովսեսի, մեկն էլ Հիսուսի համար»։ Հիշում եք, այդտեղ Աստված խառնվեց այդ զրույցին, ասաց շատ զորավոր է, Աստված խառնվեց, ասաց, «Լսի, մի համեմատի Մովսեսին ու Եղիային Հիսուսի հետ, նա իմ որդին է, որին ինձ հավանել է, նրան մտիկ տվեք»։ Օրենքը և մարգարեոնը Մովսեսի ձեռքով տրվեց, այդ շնորհքը և ճշմարտությունը Հիսուսի ձեռքով, հալելույա։ Եվ այստեղ Եբրայերենի խոսքը ասում է, նա այնքան ավելի փառքի արժանացավ, որքան տունը շինողը տնից։ Եվ ասում է, Մովսեսը հավատարիմ էր տան մեջ, բայց ծառայի պես, իսկ Քրիստոսը որդու պես, իսկ մենք որդու պես, ալելույա, որտեղ ինչպես ինքը, այնպես էլ մենք ենք ես աշխարհում, ալելույա։ Խի էր Մովսեսը հավատարիմ ծառայի պես, որտեղ Մովսեսի ժամանակ ոչ մեկը որդի չէր, ոչ ոք որդի չէր, ոչ սա զորավոր հայտնություն է, վերցրեք սա, ամուր բռնեք, ոչ ոք որդի չէ, որտեղ Հիսուսն էր Աստծո որդին, Միածին որդին և Անդրանիկ որդին, որ մեզ դարձրեց որդին էր, հալելույա, ամեն։ Եվ մենք հիմա հանդես ենք գալիս, որ թե որպես Աստծո ծառաներ, այն Աստծո որդիներ։ Հիսուսն էլ ասեց, ես չեկա ծառայություն ընդունելու, այլ ծառայելու, Հիսուսն էլ էր ծառայում, բայց որդու պես, մենք էլ ենք ծառայում, բայց որդու պես, մենք Աստծո որդիներ ենք այստեղ, ալելույա, փառք Հիսուսի, ամեն։ Հիմա տեսեք, ստեղ զորավոր խոսք ասում 6-րդ խոսքում, որ ասեցի ընդգծել, միայն թե այս համարձակությունը և հույսի պարծանքը մինչև վերջ հաստատ բռնենք։ Կողքինի տասա, միայն թե այս համարձակությունը և հույսի պարծանքը մինչև վերջ հաստատ բռնես։ Ամեն, ամեն։ Մարդիկ չեն համարձակում, ասեն մենք որդի ենք, մենք ծառա չենք, մենք Հիսուսի հետ նստած ենք, միայն թե այս համարձակությունը և հույսի պարծանքը մինչև վերջ հաստատ բռնես։ Միայն թե մինչև վերջ հաստատ բռնես։ Ամեն։ Սա էլի կրկնվելու է հիմա այս գլխի մեջ, սա շատ կարևոր է, ինչի համար է կարևոր։ Եվ եկեք միատնայինք, ոնց կարանք մենք դա մինչև վերջ հաստատ բռնենք, եթե պարբերաբար լցնենք մեր սիրտը ճշմարտության ճանաչողությամբ։ Ամեն։ Ամեն։ Պարբերաբար։ Լսի, մարդիկ կամ ես նկատել եմ, լսում են Աստծո խոսքը, ասենք Տիրոջ շնորհքը ճանաչում են, ալելույա, փառք ես Տեր, ոգևորվում են, ուրախանում են, զորանում են, մեկ էլ մի քիչ հետո տերում ես, թիթը կախմանա գալիս, հեղեր լինի, ինչ հեղեր, վսյո պրծավ, լսի, դա չի պրծում, ուղղակի պրծում, մինչև վերջ հաստատ, ամեն օր լցվես Աստծո խոսքով, ամեն օր նորոգես քո միտքը ճշմարտության ճանաչողության, արդարության խոսքով, ամեն, ամեն օր, դա նման է մանանային, ես հավատում եմ դա, դա նման է մանանային, անապատում, երբ որ մանանան հավաքեցին, լավ էր, բայց հաջորդ օրը, երբ որ ուզեցին երեկվա հարվակած մանանալ դեն, մեր արտավազ եղբայրն էր այդպես ասում, երբ որ հաջորդ օրը բացեցին երեկվա մանանայի տուփը, ընդեղից որդը իրան բարևեց, որդն ա ողջունում, որդն ա ձեր, ամեն, բայց ամեն օրվա համար մանանակ ա, որ պետք է հավաքի, ամեն օրվա համար դու հայտնության կարիք ունես, ամեն օր Աստված ուզում ա քեզ տա ճշմարտության ճանաչողություն և հայտնություն,
Սուրբ Հոգին եկել է որպես առաջնորդի ճշմարտության ճանաչողության մեջ եւ ամեն օր ամեն օր դու ամեն օր հացուտում ես խերը լինի խեսուտում լսի եթե որևէ օր հայտնություն չես ստանում ասեմ քեզ հաց եմ դիկիր իսկ եթե դու ամեն օր հացուտելու կարիք ունես խոսքը ասում է մարդ ոչ միայն հացով կապրի այլ ամեն խոսքով որ դուրս է գալիս աստծո բերանից Եվ սա չի վերաբերվում ուրումաջ կամ շաբաթը մի անգամ։ Եվ դա է պատճառը, որ քրիստոնյաները, գիտեք, հաղթական կյանքով չեն ապրում, որովհետև կիրակի օրը գալիս են այստեղ խոսք են լսում, ոգևորվում են, ուրախանում են, հետո գնում են աշխատանքի տեղում, մի հատ ուրիշ խոսք են լսում։ Հասկանում ես, պապաշկես դուք նուլա։ Հասկանում ես, որովհետև Սատանան, գիտեք, անօրենը ցանում այլ ասել մերը։ Հերոստացույցի միջոցով, մեր աշխատանքի վայրում, մեր ընկերների միջոցով, մեր հարևանների միջոցով, մեր իրավիճակների միջոցով, դեպքերի իրադարձությունների միջոցով, հիվանդության միջոցով եւ այլն, չէ՞։ Եվ ի՞նչ է քեզ պետք։ Ի՞նչն է հաղթում աշխարհին։ Աստծո խոսքը։ Հավատքը։ Ամեն։ Հավատքը որտեղից է։ Հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից։ Երեկվա խոսքը քեզ այսօր հաղթություն չի տա։ Դու ամեն օր հաղթության, ամեն օր հայտնության կարիք ունես։ Ամեն։ Ամեն։ Ուրեմն, մինչև վերջ հաստատ կունենք այս հույսի բարձանքը։ Հալելույա։ Հիմա շարունակությունը։ Հիմա սկսվում է արդեն։ Պասմ, այսքան բախ ի՞նչ ենք անում, որ հիմա սկսվում է։ Կներեք, այսքան բախ նախաբանն է։ Այ հիմա քարոզ ենք սկսում։ Հիմա ամուր լսի, կողքերի տասա ուշադիր լսի։ 7-րդ խոսքը, ես ինչ ասում եմ ուտել։ Ուստի, ուստի, այսքան է ինչ որ ասացինք, այսքան է, որ ներկայացրեցինք, նայեցինք, տեսանք, ուստի, ուրեմն Ինչպես Սուրբ Հոգին ասում է. Այսօր եթե նրա ձայնը լսեք, ձեր սրտները մի խստացրեք բարկացնելու ժամանակի պես անապատի փորձության, ինչպես անապատի փորձության օրը։ Լսում եք ինչ ասում։ Ուրեմն, երբ նրա ձայնը լսեք, երբ նրա խոսքի ձայնը լսեք, երբ Աստծո խոսքը լսեք, ձեր սրտերը մի խստացրեք։ Ամեն։ Ամեն։ Եվ ես հիմա ուզում եմ զուգահեռներ տանելով ասեմ։ Հիշու՞մ եք Եսայի ինչ ասեց։ Եսայի 53-րդ գլուխ։ Ով հավատաց մեր տված լուրին։ Տիրոջ բազուկը ում հայտնվեց։ Եվ Եսայի 53-րդ գլուխում արձանագրված այս խոսքը, եկեք խոստովանենք շատ քրիստոնյաներ հարմարեցնում են, այսպես են հասկանում, որ դա վերաբերվում է փրկությանը։ Որովհետև այնտեղ գրված է, նա մատաղոտունքի պես եղավ, նրա վրա կերպարանք չկար, վայելչություն չկար, նա մեր հանցանքների համար մատնվեց, մեր մեղքերի համար վիրավորվեց, նրա վերքերով մենք բժշկած ենք եւ այլն, չէ՞։ Հիսուսի մասին է Եսայի 53-րդ գլխում։ Ով հավատաց մեր տված լուրին։ Եվ ես ով հավատաց մեր տված լուրին, Բարակապակցություն էս նախադասությունը Պողոս Առաքյալը օգտագործում է որտեղ ով կհիշի Ռոմեացիների 10-րդ գլխում երբ որ խոսում է հավատքի հավատքով արդարանալու մասին ինչ առաջ որ ասի մոտիկա քեզ խոսքը հավատքի խոսքը ու շարունակության մեջ կարծեմ 14 խոսքից որտեղից ասում է ուրեմն ինչպես հավատան հիշում եք եթե չլսեն ինչպես լսեն Եթե չքարոզվի, ինչպես քարոզեն, եթե չգնան։ Եվ ասում եմ, որքան գեղեցիկ են ավետարանը քարոզողների ոտքերը, կոշիկները, չէ՞։ Ուրեմն հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Բայց ով հավատաց մեր տված լուրին։ Լսեք, սա շատ կարևոր հարց է։ Եվ այս հարցը հնչում է օդի մեջ, այս հարցը հնչում է ամեն օր։ Ով հավատաց մեր տված լուրին։ Այո, Հիսուսը եկավ մեռա մեր մեղքերի համար, հարություն առա մեզ արդարացնելու համար։ Բայց ով հավատաց մեր տված լուրին։ Եվ տիրոջ բազուկը ում հայտնվեց։ Այսօր եթե նրա ձայնը լսեք, ձեր սրտերը մի խստացրեք, ինչպես անապատում բարկացնելու օրվա պես, փորձության օրվա պես։ Հիշու՞մ եք այդ դեպքերը, այդ իրադարձությունները։ Ուղղակի եկեք մի քանի բան կարդանք շարունակության մեջ դեռ։ Իմերոտ խոսքից ընթերցենք շարունակենք։ Ու երբ ու ձեր հայրերին որտեղ ձեր հայրերը փորձեցին, քննեցին,
թեև 40 տարի իմ գործերը տեսան, ուշադրություն դարձրեք, նրանք ովքեր որ քննեցին, փորձեցին 40 տարի գրված այն գործերը տեսան, նրա համար զզվեցի այն ազգից ու ասեցի, միշտ մոլորված են սրտով և իմ ճանապարհները չճանաչեցին, ուստի երդում արի, թե իմ բարկությանս մեջ, մեր երդում արի իմ բարկության մեջ, թե իմ հանգիստս պիտի չմտնեն, նայեցեք եղբայրներ, չլինի, թե ձեզնից մեկի ներսում անհավատության չար սիրտ լինի ապստամբելու կենթանի աստծուց, այլ ամեն օր միմյանց հորդորեք, քանի որ այսօր ասվում է, որ չլինի, թե ձեզնից մեկը խստանա մեղքի խաբեությունով, ես ուզում եմ նա ուշադրության կարդաս շարունակությունը ինչի նկատի ունի ասելով մեղքի խաբեությունով, չլինի, որ ձեզանից մեկը խստանա մեղքի խաբեությունով, որովհետև մարդիկ վերցնում են խոսքը կոնտեքստից և սկսում են սխալ մխալ բաներ կարծել, չլինի, որ ձեզնից մեկը խստանա մեղքի խաբեությունով, քանի որ մենք Քրիստոսին մասնակից եղած ենք, լսում ես ինչ ասում ես դեր, քանի որ մենք Քրիստոսին մասնակից եղած ենք, միայն թե այս հաստատության սկիզբը մինչև վերջը նորից պինդ բռնենք, հիշում եք, որ գրված էր 6-րդ խոսքում ինչ կարդացին, Էդիկ ջան, լսում ես, հա, ստեղ ես, փառք դիտոչը, քանի որ ասվում է, այսօր եթե նրա ձայնը պիտի լսեք, ձեր սրտերը մի խստացրեք բարկացնելու ժամանակի պես, քանզի ոմանք լսեցին ու բարկացրեցին, բայց ոչ թե ամենքը, որ Եգիպտոսից ելած էին Մովսեսի ձեռքով, որոնցից զզվեց այն 40 տարին, չէ որ մեղանչողներից, որոնց ոսկորները անապատի մեջ ընկան, ուսում եք նորից մեղանչողներից, չլինի, որ մեկը իր սիրտը խստացնի մեղքի խաբեությունով, ու մի զզվեց, չէ որ մեղանչողներից, հիմա լսի շարունակությունը, և որոնց համար երդում արեց իր հանգիստը չմտնել, եթե ոչ անհավատների համար, ուսում եք, որն էր այդ մեղքը, որն էր մեղանչելը, անհավատություն, չհավատալու համար, դրա համար ասում, այսօր եթե նրա ձայնը լսեք, ձեր սրտերը մի խստացրեք, ով հավատաց մեր տվածլուրի, ինչ հոգուտ, որ նրա ձայնը լսեցին, ով հավատաց մեր տվածլուրի, 15-18 խոսք ասում ա, 19 խոսքը, և տեսնում ենք, որ չկարողացան մտնել իրենց անհավատության պատճառով, հիշում եք այս պատմությունը, չէ, Հեսուն, երբ որ Իսրայելին առաջնորդում էր Կանանի երկիր, թեկուզ լսել էին, թեկուզ քայլում էին, թեկուզ տեսել էին Աստծո հրաշքները, գիշերը ամպիսյունը, կրակիսյունը, ցերեկ ամպիսյունը, մանանան, լորերը, լորամարգիները, ժայռից ջուրը, գրված է նրանց հագուստը 40 տարի չհնացավ, չմաշվեց, նրանք տեսան այդ հրաշքը, և շատ ուրիշ հրաշքներ, բոլոր ժողովուրդները, որտեղով իրանք անցնում էին, վախենում էին, որովհետև ասում էին սրանց Աստվածը զորավոր Աստված է, որ իրանց հետ է, իրանք տեսան այդ հրաշքները, բայց ասում ա, իրանց օգուտ չտվեց այդ խոսքը, թեկուզ լսեցին, բայց չմտան, խի, որովհետև 4-րդ գլխի առաջի խոսքը ասում ա, ուրեմն վախենանք, որ չլինի թե նրա հանգիստը մտնելու խոստմունքից, որ մեզ մնացել է ձեզնից մեկը զրկված գտնվի։ Ահո, ստեղ ինչ ասում ես, որ չլինի թե ձեզնից մեկը, ու հաջորդ խոսքերի մեջ, եկեք ընթերցենք, հա, եկեք ընթերցենք հետո քարոզում, եկեք ուղակի այդ հատված ընթերցենք, բացենք մեր գրքերը, տեսեք, քանի որ մենք էլ նրանց պես ավետիսը առած ենք, բայց նրանց շահ չարեց այն խոսքը լսելը, քանի որ հավատքով խառնված չեն լսողների մեջ, իսկ մենք, որ հավատացինք, հանգիստը կմտնենք, մենք, որ հավատացինք, հանգիստը կմտնենք, այսինքն մտնում ենք հանգիստը, ինչպես ասեց, ուստի երդում արեցի իմ բարկության մեջ, թե իմ հանգիստը պիտի չմտնեն, թեև իր գործերը աշխարհի սկզբից եղած էին, քանի որ գիրքը այսպես է ասում մի տեղ 7-րդ օրվա համար, որ Աստված 7-րդ օրը հանգստացավ իր բոլոր գործերից, ու այստեղ նորից ասում է, իմ հանգիստը պիտի չմտնե, ուստի որովհետև ոմանց մնում է այնտեղ մտնել, և նրանք, որ սկզբից ավետիսը առած էին, անհավատության պատճառով չմտան, ովքեր Իսրայելը, չէ, ու շատ էլ լսեք, ձեր մտքերը խնդրում եմ աշխատացրեք, սա մի քիչ բարդ հասկանալ, բայց շատ պարզ է, ուղղակի կարող ենք հասկանալ,
7-րդ խոսքը. Նորից մի օր ասահմանում եւ ասում այսօր Դավթի բերանով, այնքան ժամանակից հետո ինչպես ասվեց. Այսօր եթե նրա ձայնը լսեք, ձեր խստերը սրտերը մի խստացեն. Քանի որ եթե ուշադիր լսեք 8-րդ խոսքը, եթե Հեսուն նրանց մցրած լիներ տիրոջ հանգիստը, այլևս նրանից հետո ուրիշ օրվա համար չէր խոսվում. Ուրեմն Աստծո ժողովրդին համար դեռ հանգիստ է մնում, քանի որ նա, որ նրա հանգիստը մտա, հանգստացավ իր գործերից, ինչպես Աստված էր իրենից. Ուրեմն ճանանք այն հանգիստը մտնել, որ չլինի թե մեկը նույն անհավատության օրինակի պես ընկնի. Հիմա ինչի մասին է այստեղ խոսքը? Ինչի մասին է այստեղ խոսքը? Ասում եմ, եթե Հեսուն էր նրա հանգիստը մտցնում, եթե Աստծո խոսքը, հիշում եք, խոսեց 7-րդ օրվա մասին, ծննդոց գրքում ասում է, 7 օր Աստված աշխատեց, 6 օր աշխատեց եւ 7-րդ օրը հանգստացավ, չէ՞? Ասում է, բայց նորից է խոսում նրա հանգիստը մտնելու մասին, եւ մենք գիտենք, որ դա Իսրայել ժողովրդին Քանանի երկիրը մտնելու խոսքն է, խորհրդով, որ նրա հանգիստը մտնեն։ Եվ այդ 7-րդ օրը, որ Աստված հանգստացավ իր գործերից, դա խորհրդանշում էր, որ պիտի մտնեին Քանանի երկիրը, հանգստանան իրաց գործերից։ Բայց Դավիթը, Դավթի բերանով Աստված նորից է ասում, նրա հանգիստը պիտի չմտնեն, եթե սրտները ինչ օրվա մասին է խոսում, ուրեմն մի օր էլ կա, Աստծո ժողովրդին դեռ մնում է նրա հանգիստը մտնել, որտեղ ով որ մտավ նրա հանգիստը, հանգստացավ իր գործերից, ինչպես Աստված էլ իր գործերից։ Եվ ինչի համար եմ ես ասում, որ սա չի վերաբերվում երկինք գնալու, չի վերաբերվում հափշտակության, որովհետև ամենամեծ խափեությունը, որ Սատանան, գիտեք, ես երբ որ խոսում եմ Սատանայի ամենամեծ խափեության մասին, ասում եմ ամենամեծ խափեությունը, որտեղ նրա խափեությունները բոլոր համառ առաջինն են եւ մեծն են, բայց դա առաջինն է իսկապես։ Եդեմական պարտեզում, երբ որ Սատանան խափեց Կորինթասների 2-րդ Կորինթասների 11-րդ գլխում Պողոս առաքյալն ասում է, վախենում եմ, որ ինչպես օձը խափեց Եվային, նույնպես էլ դուք մոլորվեք Քրիստոսի վրա եղած միամտությունից, պարզությունից։ Եվ որն էր այդ խափեությունը, ովքեր են հիշում։ Սատանան եդեմական պարտեզում եւ հիմա էլ փորձում է մատուցի մեզ մի բան, որ մենք ձեռք բերենք մեր անելով, մեր գործերով ձեռք բերենք այն, ինչ որ Աստված մեզ արդեն տվել է։ Սատանան ասեց, եթե ուտես, Աստծո պես կլինես, բայց Եվան արդեն Աստծո պես էր ստեղծված, Ադամը արդեն Աստծո պես էր ստեղծված, մարդը ասում է, քեզ պետք է այս բաները անել, որ դու սուրբ լինես, քեզ պետք է այս բաներն անել, որ դու կատարյալ լինես, այս բաները պետք է անես սուրբ լինես, որ Աստված ձեր մեջ հրաշքներ գործի։ Սա ամենամեծ խափեությունը եւ ստությունն է, եւ Պողոս առաքյալը սրա մասին է խոսում, վախենում եմ, որ ոնց որ Սատանան օձը Եվային խափեց, դուք էլ ավետարանի պարզությունից շեղվեք, ավետարանի միամտությունից շեղվեք։ Ինչի համար? Որովհետեւ այն, ինչ որ այստեղ գրված է, ասում է, ջանք արեք նրա հանգիստը մտնել։ Սա զորավոր հայտնություն է, որի կարիք այսօր Քրիստոսի եկեղեցին ունի։ Այն, ինչ որ Աստված արեց կատարյալ մեր համար, խաչի վրա, ամեն, նա կատարյալ արեց մեր համար, ալելույա, փառք Հիսուսի։ Աստվածաշունչն ասում է, հիշում եք, խի ես վերևում կարդացի և երկու տեղ, ասում եմ, միայն թե այս համարձակությունը եւ հույսի պարծանքը մինչեւ վերջ հաստատ բռնենք։ Եվ 14 խոսքը, քանզի մենք Քրիստոսին մասնակից ենք, միայն թե այս հաստատության սկիզբը մինչեւ վերջ պինդ բռնենք։ Ինչ անշանակում Քրիստոսին մասնակից ենք։ Մենք Քրիստոսին մասնակից ենք։ Մենք Քրիստոսի հետ մեկ ենք։ Ռոմեացիների 6-րդ գլխում Պողոս առաքյալը հայտնություն է ասում։ Այս գիտենանք, որ մեր հին մարդը Քրիստոսի հետ խաչվեց։ Գիտեք այսօր կրոնը ինչ սովորեց։ Կրոնը սովորեցնում է, որ վրոցի մեր էության մեջ, մեր մեջ երկու էյություն է ապրում։ Մեկը մեղավոր էյություն, մյուսը վերստին ծնված էյություն, արդար էյություն։ Եվ գիտեք, սրանք իրար հետ պատերազմում են,
Եվ դու ում կերակրում ես, նա մեծանում է, զորանում է, եւ դու քեզ պետքա չկերակրես մեղավոր էությանը, կերակրես քո հոգեվոր էությանը, վերստին ծնված է, որ քո վերստին ծնված էությունը զորանա ու քո մեղավոր էությանը սպանի, հաղթի, որ դու սուրբ կյանքով սկսես ապրես։ Անհետեցություն, ես ասում եմ, ճուշ, որը ոչ մի կապ չունի ավետարանի Քրիստոսի վարդապետության հետ։ Աստծո խոսքն ասում է Ռոմեացիների 6:6, այս գիտենանք, Պողոս առաքյալը հայտարարում է, այս գիտենանք, որ մեր հին մարդը Քրիստոսի հետ խաչվեց։ Քո հին մարդը մեռած է։ Ես լուր ունեմ քեզ ասելու։ Քո հին մարդը վաղուց մեռած է։ Երբ որ դու Հիսուսին ընդունես քո կյանքի Տերը, վերստին ծնվել ես, դու վերստին ծնվել ես կատարյալ սրբությունով, ճշմարիտ սրբությունով եւ արդարությունով։ Նա մշտընջենավոր իր ազով քեզ կատարյալ արեց եւ սուրբ դարձրեց։ Եվ քեզ պետք չի ինչ որ բան անես, որ սուրբ լինես։ Քեզ պետք չի սպանես քո հին մարդը։ Աստված արդեն սպանել է։ Լսեք, ոմանք կարդում են Աստվածաշունչը։ Հիշում եք Մաթեոս ավետարանում գրված ասում է. ծառը բարի արեք եւ նրա պտուղը բարի կլինի, ծառը չար արեք եւ նրա պտուղը չար կլինի։ Հովհանես Մկրտչի քարոզը, հիշում եք, չէ՞։ Հովհանես Մկրտչի քարոզը։ Եվ մտածում են, որ մենք պետք մեր ծառը բարի անենք, որ նրա պտուղը բարի լինի, մենք պետք է մեր ծառը բարի անենք, որ նրա պտուղը չար լինի։ Հիսուսն է այդ ծառը բարի արել արդեն։ Ամեն։ Երբ դու վերստին ծնվեցի, այդ ծառը բարի է արդեն։ Հներն անցան, ամեն բան նոր եղավ։ Ամեն։ Հալելույա, փառք Հիսուսին։ Հիսուսն ասում է, եթե բաժակի ներսը մաքրեք, դուրսն էլ մաքուր կլինի։ Եվ ոմանք մտածում են, որ իրանք պետք է վերցնեն ռախշան ու իրանք բաժակի ներսը մաքրեն։ Հիսուսը մաքրել է քո բաժակի ներսը արդեն։ Որտեղ եթե մենք Քրիստոսի մեջ ա, նա նոր ստեղծված է, հներն անցան, ամեն բան նոր եղավ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ամեն։ Եվ Սատանան կրոնի միջոցով խափում է, որ դու պիտի անես ինչ որ բան, որ քո բաժակի ներսը մաքուր լինի, դու պիտի անես ինչ որ բան, որ ծառը բարի լինի, դու պիտի անես ինչ որ բան, որ քո հին մարդը մեռնի, դու պիտի վերցնես քո խաչը, որոդի ոնց որ թե այդ քո խաչը ուրիշ խաչ է։ Ու ամեն մեկը իր տարբեր խաչեր ունի։ Լսի, եթե այդպես է, ուրեմն Հիսուսն էլ ուրիշ խաչ ունի։ Ոմանք մտածում են, որ Հիսուսը այնտեղ խաչվեց, երբ մենք կողքից հետևում էինք ու ասում ենք, «Վա, ինչ խեղճ մարդ է, մեղք է»։ Լսի, երբ որ Հիսուսը խաչվեց, մենք նրա հետ խաչվեցինք, դա մեր խաչն է։ Եվ որ ասում է, «Խաչը վերցրու իմ հետևից արի», այսինքն դու Քրիստոսին մասնակից եղար, հասկացի ճշմարտությունը, ճանաչի ճշմարտությունը, հավատա ճշմարտությունը։ Միայն թե այդ հաստատության սկիզբը միջև վերջ ամուր բռնես։ Ամեն։ Ո՞վ հավատաց մեր տված լուրին։ Տիրոջ բազուկում հայտնվեց։ Այսօր եթե նրա ձայնը լսես, սիրտդ մի խստացրու բարկացնելու ժամանակի պես, անապատի փորձության ժամանակի պես։ Ամեն։ Դու արդեն նոր ստեղծված ես։ Ամեն։ Քո ներսը արդեն մաքուր է, Հիսուսը մաքրել է, կատարյալ սրբել է։ Ամեն։ Հալելույա։ Դու աստծո փառքի ներկայացուցիչ ես եւ նրա գերբնական զորության դրսևորում ես։ Եվ Պողոս առաքյալը այստեղ որ ասում է, ուրեմն ջանք անենք, մտնենք նրա հանգիստը։ Ինքը ասում է, որովհետեւ նա որ մտնում է Տիրոջ հանգիստը, հանգստանում է իր գործերից, ինչպես Աստված է։ Մտի Տիրոջ հանգիստը եւ վայելիր այն, ինչ որ Աստված արել է։ Հալելույա։ Հալելույա։ Վայելիր այն, ինչ որ Աստված արել է։ Ինչ որ եմ նրա շնորհքով եմ Պողոս առաքյալն ասեց, ես ոչ մի բան չեմ անում, հալելույա։ Եվ նրա շնորհքը իմ վրա իզուր չի, հիշու՞մ եք Կորինթացիների 15-րդ գլուխը, 10-րդ խոսքը։ Եվ նրա շնորհքը իզուր չի։ Ընդ որում ես բոլորից շատ եմ աշխատում, բայց ոչ թե ես, այլ ինձ շնորհքը, որ ինձ անում է, հալելույա։ Ամեն։ Հիմա ես որևէ բան չեմ անում, այն շնորհքն է անում, նրա գերբնական կարողությունն է անում։ Դրա համար ոչ ու ժողա ոչ զորությամբ, այլ Տիրոջ հոգով է, դրա համար հավատքով է, որպեսզի շնորհքով եղած լինի։ Ամեն։ Հալելույա, փառք Հիսուսին։ Հալելույա։ Ուրեմն այսօր եթե նրա ձայնը լսենք, սրտներս չխստացնենք։ Ավետարանի պատգամիտը, որովհետև Պողոս առաքյալն ասում է, ով հավատաց մեր տված լուրին։ Հավատքը լսելուց ա լսել Աստծո խոսքից։ Մտնենք Տիրոջ հանգիստը։ Եվ ասեմ, քրիստոնեական կյանքը սկսվում է Հիսուսի հետ հոր աչք կողմը նստած դիրքից։ Կրոնը սովորացնում է, որ մենք պիտի, չգիտեմ ինչ որ պրոցեդուրաներով անցնենք, որ հասնենք Հիսուսի հետ նստենք հոր աչք կողմը։
եւ դրանից էլ հորինվել այս վարդապետությունը, որ մենք մի օրի մտնենք Տիրոջ հանգիստը։ Ոչ, մենք հիմա ենք, երբ Հիսուսին ընդունեցինք մեր կյանքի Տերը, մտնենք Տիրոջ հանգիստը, դադարենք մեր գործերից։ Գալատացիների թղթում Պողոս առաքյալ դրա համար է այդքան ասում, երանի թե կտրվեին բոլոր նրանք, ովքեր ձեզ մոլորեցնում են։ 5-րդ գլխում, 5-րդ գլխի 16-րդ խոսքում ասում է, զովված լինեն, ովքեր ուրիշ ավետարան են ձեզ քարոզում։ Ասում է, ի՞նչ պատահեց ձեզ, 3-րդ գլխի առաջի խոսքը Գաղատասների, ով ձեզ կախարդեց, ով ձեզ հրապուրեց, ով ձեզ մոլորեցնեց։ Ասում է, ախր ես Հիսուս Քրիստոսին ձեր առջև խաչը նկարագրած, խաչը ելած նկարագրեցի, դուք գիտեիք, դուք հոգով սկսեցիք, դուք հավատում էիք, դուք մտել էիք Տիրոջ հանգիստը, դուք ապրում էիք երբնական կյանքով, նրա շնորհքը դրսևորվում էր ձեր մեջ, այդ զորությունները, որ եղան, օրենքի գործելով էր, թե հավատքի լսելով է, այդ զորությունները կար, այդ դրսևորումները կար, Սուրբ Հոգին աշխատում էր, ով ձեզ կախարդեց, որ նորից գնացիք, ուզում եք հիմա օրենքի գործելով արդարանալ։ Դու ինձ ես թե չէ։ Հիմա մի հատ հանգիստ ամնում Աստծո ժողովրդի համար։ Եվ Աստծո կամքն է, որ մենք մտնենք նրա հանգիստը։ Եվ թույլ տանք, որ Տիրոջ շնորհքը հիմա աշխատի մեր փոխարեն։ Գիտեք ինչն է պատճառը։ Երբ որ քրիստոնյանին ասում ես, գիտես գնա ավետարանը քար, այ դե ես ուղի չեմ կարա, ես որտեղ դու մտածում ես, որ դու պիտի անես, լսի մտի Տիրոջ հանգիստ եւ թույլ տուր, որ Տիրոջ շնորհքը աշխատի։ Հալելույա, ամեն։ Գիտես ձերը դին աղոթի թող քո երեխան, բայց ես կարամ, ես չեմ կարա, ես լսի, ես քո մասին չեմ խոսում, ես նրա մասին եմ խոսում։ Քրիստոսի հետ խաչն եմ ելել, հիմա ես չեմ կենթանի, հիմա Հիսուսն այն մեջ կենթանի, հալելույա, հիմա նա է կենթանի իմ մեջ, հիմա ես չեմ ապրում, այլ ինքն է ապրում իմ մեջ, ինչ որ եմ նրա շնորհքով եմ, եւ նրա շնորհքը իզուր չի մեր վրա։ Դրա համար Պողոս առաքյալն ասում է, ես բոլորից շատ եմ աշխատում, ոչ թե ես, այլ այն շնորհքը, որ իմ վրա է։ Զաքարիան ասում է, ոչ ուժով, ոչ զորությամբ, այլ իմ հոգով։ Դրա համար ես ասում եմ, քրիստոնեական կյանքը հոգով է, քրիստոնեական կյանքը շնորհքով է, քրիստոնեական կյանքը հավատքով է, հալելույա։ Որևէ բան չկա, որ Աստված թողած լինի քո կարողությունների, որևէ բան չկա, որ Աստված թողած լինի, որ դու քո ջանքով, քո կարողություններով, միակ ջանքը, որ դու պիտի անես, միակ ջանքը, Եբրայերի 4-րդ գլխում ասա, ջանք արա մտնես նրա հանգիստ։ Գիտես ինչ, ես նրա անունը միացրու ավտոպիլոտը, մտիր նրա հանգիստը, եղիր քրիստոնյա, եղիր վերստին ծնված, եւ նրա զորությունը քո ներսում է, եւ դու հիմա նրա փառքի ներկայացուցիչ դրա գերբնական զորության դրսևորումը, հալելույա։ Գիտեք ինչ անում կրոնը, կրոնը խեղաթյուրում է, եւ ես ասում եմ, սատանան է կրոնի միջոցով անում, այո, դա սատանայական ուսմունք է, դրա համար Պողոս առաքյալն ասում է, ով կախարդեց ձեզ, կախարդությունը Աստծուց չի գալիս, երկնքից չի գալիս, սատանան է կախարդում, ամեն, ով հրապուրեց, ով կախարդեց ձեզ, այո, դա դժողքից է գալիս, բոլոր նրանք, որ սխալ ավետարան են քարոզում, դժողքից են խոսում, ժողովուրդ, Սուրբ Հոգուց չեն խոսում, եւ կարիք կա ճշմարտությունը քարոզել, որ մարդիկ ճանաչեն ճշմարտությունը եւ հավատան։ Գիտեք ինչ անում, ասում է, ճիշտ է, դու փրկվել ես, ու վերեստին ծնված ես, բայց դու դեռ մեղավոր ես, պետք է ապաշխարես լա։ Աստվածաշնչ այդպիսի բան չի ասում, ամեն, Աստվածաշնչում այդպիսի բան գրված չի, այո, ով որ Հիսուսին չի ընդունել իր կյանքի Տերը, վերստին չի ծնվել, նա մեղավոր է, բայց ով որ վերստին ծնված է, նա նոր ստեղծված է, հներն անցան, ամեն բան նոր է եղավ, եւ պետք չի վերստին ծնվածների վզին փաթաթել, խափել, մոլորեցնել, որ դու մեղավոր ես, մյուս խափելությունը, դե գիտես, մենք հենց մարդ ենք, մենք կատարյալ չենք, ով ասեց, ով ասեց, դու մարդ ես, դու Աստծո որդի ես, դու հոգի ես, դու վերստին ծնված ես, դու Աստծո պատկերի պես ստեղծված ես ճշմարիտ սրբությունով ու արդարությունով, դու ադամական սերունդի ներկայացուցիչ չես, այլևս դու Քրիստոսի ներկայացուցիչ ես հիմա, ինչպես նա, այնպես էլ դու ես աշխարհի մեջ։ Եթե քեզ պետք է ճանաչես ճշմարտությունը, քո միտքը նորոգես արդարության խոսքով, ով ես դու Քրիստոսի մեջ, մենք Քրիստոսին մասնակից եղան, մտիկ նա մեր դավանության առաքյալին եւ քահանայապետին, խոսենք այն ինչ որ ինքն է խոսում եւ խոսենք այն ինչ որ ինքն է արել, ոչ թե խոսենք խափելության, սկության խոսքերը, մենք մեղավոր ենք, մենք տկար ենք, դե գիտես մենք հələ չենք կարա, մենք պետք է գիտես ցանկացած մեկին, որ ասես դու մեղավոր ես, դու հիվանդ ես, դու տկար ես, դու չես կարա, դու մարդ ես, դրա համար էլ եկեղեցին այսպես կիսա
հավիզովնի վիճակում է հայտնվել։ Քրիստոսի եկեղեցին, որ ճշմարտության սյունը եւ հաստատությունն է երկրի վրա, որ կանչված է արքելի ամրության խորհուրդը, քանդի սատանայի գործերը եւ երկրի վրա հաստատի հաստոթակավորությունը։ Դա դու ես ու ես, ամեն, հալելույա։ Քո միջին ավելի զորավոր է, քան այս աշխարհի միջինը։ Դու նոր ստեղծված ես հներն անցան ամեն բան նորը։ Դու նրա պատկերով ստեղծված ես ճշմարիտ սրբությունով ու արդարությունով։ Հիսուսը քո ծառը եւ արմատը արդեն բարի արել։ Քո ներսը արդեն լվացել է։ Իսկ եթե բաժակի ներսը մաքուր է, դուրսն էլ մաքուր կլինի։ Դրա համար ճշմարտության խոսքը լսի, ճշմարտության խոսքը դավանի, հավատա ճշմարտությանը եւ մտիր նրա հանգստի մեջ։ Ու երկրի վրա հիմա մենք Հիսուսի աջ կողմը նստալով, հոր աջ կողմը Հիսուսի հետ նստած, դիրքից ենք հանգես դալիս։ Ինչպես Հիսուսը, այնպես էլ մենք ենք այս երկրի վրա։ Մենք հիմա այս աշխարհի լույսն ենք։ Լսի, ոնց կարար մեղավորին, տկարին, հլը մարդ ենք, հլը չենք կարա, դրան Հիսուսն ասես, դուք եք այս աշխարհի լույսը։ Դրա համար էլ քրիստոնեն չեն հավատում։ Ասում են, դե ճիշտ է Աստված ասել, բայց Աստված ասել, Աստված ճիշտ է ասել, պետք է մենք հավատանք նրան, ինչ որ Տերը արել է եւ ինչ որ Տերը ասել է, ամեն։ Մենք այս աշխարհի լույսն ենք, մենք երկրի աղն ենք, մենք նրա փառքի ներկայացուցիչն ենք եւ նա գերազանց շնորհքի դրսեւորումն ենք այս երկրի վրա։ Ամեն։ Սա ու իմ նկատիվն էր Պողոս առաքյալը։ Ես հիանում եմ, որ լսում եմ այս խոսքերը Եփեսացների առաջի գլխում, ասում է, որպեսի գալիք դարերի մեջ հայտնի լինի նրա փառքի ճոխությունը, նրա շնորհքի գերազանց մեծությունը սուրբերի մեջ, հալելույա։ Մենք նրա շնորհքի գերազանց մեծությունն ենք։ Այս սա արեց Պողոս առաքյալը դրա համար գալիք դարերի մեջ, այսինքն հիմա գալիք դարերը հիմա է, հայտնի է Տիրոջ շնորհքի գովությունը մեր մեջ, ամեն, հալելույա։ Դու Աստծո փառքի ներկայացուցիչն ես եւ նրա գերբնական զորության դրսեւորումն ես, ամեն։ Ուրեմն այս հաստատության սկիզբը մինչև վերջ ամուր բռնենք եւ իրականացնենք Աստծո ծրագիրը այս երկրի վրա, ամեն։ Եղիր օրհնված Հիսուսի անունով, եկեք կանգնենք Տիրոջ առաջ, հալելույա։ Փառք Հիսուսին, վերցրու ճշմարտությունը, հավատա ճշմարտությունին, դավանիր ճշմարտությունը եւ մտիր Տիրոջ հանգստի մեջ, եղիր նրա փառքի ներկայացուցիչը եւ թույլ տուր, որ նրա շնորհքը աշխատի քո փոխարեն, ամեն։ Ոչ թե դու ես, այլ նա է, ոչ թե ես եմ, այլ նա է, ոչ թե իմ կարողություններն են, այլ նրա շնորհքն է, ամեն։ Դրա համար ես ամեն բան կարող եմ։ Պողոս առաքյալն ասում է, ամեն, ինձ զորացնող Քրիստոսով ամեն բան կարող եմ։ Դա ոչ թե շեշտը, մարդիկ ասում են, դա Պողոսն է, ժողովուրդ Պողոս, շեշտը Պողոսի վրա չի դրված, այլ նրա վրա է դրված։ Ինձ զորացնող Քրիստոսով ամեն բան կարող եմ։ Եթե Պողոսը կարող էր, ես էլ եմ կարող, դու ես կարող, ամեն։ Ուրեմն լինենք նրա փառքի ներկայացուցիչները եւ նրա գերբնական զորության դրսեւորումը։ Հավատացողի համար ամեն բան կարելի է, որովհետև Աստծո համար անկարելի ոչ մի բան չկա։ Ամեն։ Հալելույա։ Երկնային հայ փառք ենք տալիս քեզ։ Գոհանում ենք քո բոլոր